1998-ից 2005 թվականներին ցրագրավորված ոչնչացվեց Նախիջևանի տարածքում գտնվող գրեթե բոլոր հայկական հուշարձանները։ Հայկական կողմի ազանգերը, բողոքները, բարձրաձայնումները կարծես թե չլցվեցին, արդյունք չտվեցին եւ այսօր մեզ համար կորսված են պատմական հայոց Նախիջևան նահանգի նախի նախի տարածքում նախի նախի գտնած 27000 հուշարձան։ Ինչու այսպես տածվեց, ինչու այս barbarosությունը չքանխվեց եւ ինչ վիճակով է վիճակում է խնդիրն այսօր։ Թեմայի տակավարում այս մասին զրուցելու են Հայագետ Նախիջևանագետը, մշակույթի վարտակա որ գործիչ Արգամ Այվազյանի հետ։ Այն ժամանակ Այլիսում ապրում էին աստվածներին հավասար մարդիկ։ Նրանք ջուր անցկացրին, այգիներ տնկեցին, շայռերը հարթեցրին։ Այդ հայերը, ինչպես արեստավորներ, այնպիսի վաճառականները շրջել էին հարյուրավոր օտար խաղաղակներ եւ գյուղեր կոպեկներով վաստակելով գումար միայն այն բանի համար, որเปզի Իենց փոքրիկ ագուլիսի հողի յուրաքանչյուր կտորը վերած են իսկական դրախտային անկյունի։ Պատմական Նախիջևանի գողթեն գավառի ագուլիս քաղաքի մասին քարթում են ադրբեջանցի վետարան դիգրո աքրամ այլիսլի քարը երազներwebpում։ Դրախտային ագուլիսն ինչպես Նախիջևանի մյուս հայտնի վայրերը՝ Ջուղան, Շորոթը, Պիստը, Շահակերտը, եթե նույնիսկ այսօր կան, ապա զրկվել են իրենց հարուստ հայկական մշակույթից։ Վերջին 2 տասնամյակում Ադրբեջանը ոչնչացրել է հազարավոր հուշարձաններ, հիմնաատակ քանդել եւ հողին հավասարեցրել եկեղեցիներ, վանքեր, հայկական գերեզմանոցներ։ Երբեմնի հարուստ մշակութային կենտրոնն այսօր պահպանվել է միայն Նախիջևանագետ Արգամ Մայվազյանի 2 տասնյակից ավելի ուսումնասիրություններով եւ ալբոմներով։ Նախիջևանի պատմաճարտարապետական հուշարձանները, Նախիջևանի կոթողային հուշարձաններն ու պատկերախանդակները, Նախիջևանի խաչքարերը, ճուղայի կորցանված խաչքարերի սիմֆոնիան Նախիջևանի բիմագրական ժառանգությունը գրքերում հառնում է երբեմնի ծաղկուն, սակայն այսօր արդեն արհավետ կորուսյալ հայաշատ երկրամասը։ Բարդես պանովայազյան։ Բարև ձեզ ինչ որ բանկ կանխելու համար պետք է նախ ճանաչել այդ աշակութային արժեքները։ Մեզանու աշակութային այդ արժեքները ճանաչված են, որովհետև կարծես թե դե ոչ ջուղայի, ոչ ջուղայի խաչքարների այս ոչնչացումը մեր հանրությունն այս մասին եք, չեր խոսում, տեղյակ չեր կամ ուղակի առիթ չէլ ինոն որպեսի խոսեր։ Ելենք ինչի՞ փոքրիկ պատմական էքսկուրս թե անել, ասել որ խորհրդանի իշխանության տարիներին գրեթե նախիշևանի պատմութեանը, աշակութի վերաբերյալ Հայաստանը շատ անտարբեր է եղել դուք չեք կարող կամ ովերվիցը մեկը չի կարող հիշատակել խորտան իշխանության ժամանակ Հայաստանում նախիջևանի մշակույթի, բազմության, լեզվի, ազգագրության վերաբերավ գետ 1 աշխատանք որ հրատարակված է լինի այս ամենը աստորեն հայության մեջ ոչ միայն հայաստանի առ համայն հայության մեջ կարծեք թե ը մորացության ներդրվել նախիչեվանը իր մշակույթով Պատմական Հայաստանի այս հիմնական գավառներից կազմված տարածքը, որը 21 թվականին, ինչպես հայտնի է, կազմավորվեց Ադրբեջանի տարածքում որպես Ինքնավար Մարս, ապա Ինքնավար Հանրապետություն։ Սոպետական քաղաքականության արցունք։ Դա խորհրդանիշանության քաղաքականության արցունքներ, սակայն այն այն ամենայնիվ ես չեմ կարող ճշտել հետեւյալ հանգամանքը, եթե Խորտային միության քաղաքականությամբ եւ Ադրբեջանի եւ Հայաստանի նիշպես նաեւ միուս հանրապետություններին հանձնարարում եմ ազգամիջյան, այսպես ասած, զգացմունքները հնչեցալու կամ, չգիտեմ, այդ ուղիամ պատմության ուղիամ աշխատությունները ուսումնասիրու չկատարելու համար։ Իսով սերտիպիտի ասեմ, Ադրբեջանը դա կատարում է իր հերթին, իսկ Հայաստանը հլու հնազանդ կարծեք թե ընթարկում է այս կենտրոնական մոսկվայի կենտրոնական կառավարական։ Դա է պատճառը, որ մեր դասագրքերում այդ դարերի ընթացքում հայ աշակերտ ինչու՞ չէ նայ բուհերում շատ շնչին ամենանվազագույն դերակցությունը կարող էր ունենալ։ Նախիջևանը ի՞նչ տարածքով օտարվեց Ադրբեջանի։ Կազում կարծեք թե Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիան, հայկական մշակույթի պատասխանատուները, քաղաքական գործիչները Եվ ես մեր ժողովրդի մշակույթից, պատմությունից, հիշողությունից օտարեցին։ Եվ ահա պետք է ասեմ, գիտեք ինչ, ես Ծնոտով Նախիջևանում ծնվել եմ, ու սային հանդբացում հայկական գյուղ ունենք Արինջ գյուղ։ 64-րդ թվականին 11 այդ 11-ամյա դպրոցավարտել եմ եւ Երևան դեպոխվելով Բնականաբար սպատի է տեսակ որ ոչ չիք Այո բնականաբար ազգային գրադարաներում եւ այլն ուսումնասիրությունները սկսեցի եւ զարմանալի անտարբերություն տեսա ոչ միտող Նախիջևանի մասին խորթային շահութական տարներին չկա։ Այն էլ ինչ որ կա, դա Երջանկահայշատակ Ղևոնդ Ալիշամնե, Ալիստակես arczepiskopos Սերդրակյանն է, Ղարաբլարայանն է, Գարեգին Հովսեփյանն է, Սմբատ Տեր Ավետիսյանն է։ Ոոնց աշխատություններն են այն մակարդակով, եսպես ասած, ծոց հարած վերելել են Նախիջևանը։ Եվ խորթային շահութական տարներին այս կտրվածքը թելը կոպա Թե նախիջևանը հայերի հիշողության մեջ թե հայաստանաբնակ հայերի եւ աշխարհածփուր հայության մեջ։ Սա ցավալի բացթողում էր մեր պետական հայերի գերութեան մշակույթի գործիչների կողմից։ Բայց դեր նշանակալի առաջին ուսմնասիրությունները Նախիջևանի պատմամշակութային ուշարձանների ջուղա, ագուլիս, լույստեսան այդ խորթային շորժանը։ Այո, գիտեք ինչ, շատ մեծ դժվարությամբ ես պետք է ձեզ ասեմ, եթե դրոս ավարտելուց հետո 65 թվականից հետո ես անզնապես անձնական նախաձեռնությամբ, անձնական միջոցներից ծախսումներով հիմնտանիքի, այսպես ասած, այդ ռուբլիները, կոպեկները խնայելով կամ իմ հրատարակած հոդվածների հոնորարը, որը հիմա այս բանը գրեց վերացել է մեր հանրապետությունում դրա միջոցով մենք եթե ասեմ 1965 թվականից ոչ ավելի 87 թվականի վերջերը բացառություն է 2.5 տարի բանակում ցարայելը շապաթ գիրակի տոնական օրեր եւ արծակուրտներ ես չեմ ունեցել այդ բոլոր օրերը նվիրված են եւ նախիջևանի տարածքի ը գյուղերում հաշարժանների, աշխատային արժեկների, բազմության ուսումնասիրման։ Եվ պետք է փաստեմ, որ վտանգավոր չէր հետ գործը այդ ժամանակ ուսումնասիրել։ Չեն գիտենք ինչ, ոչ թե վտանգավոր չէր, այլ սարսափելի վտանգների մի շուտ եմ ասցել։ Բարևախտաբար պետք է ասել, դա հաջողվել է, հաջողվել է։ Եվ բազմաթիվ ձերակալումներ, հոստացումներ, պետական իշխանությունների կողմից, պետական իշխանությունների նախիչևանի Ազգային անվտանգության կոմիտեի աշխատակիցներ եւ այլեւելան։ Դրանք այսօր ի դերև են եղել եւ կարեւոր նաեն է որ այդ իմուսնասիրությունների արդյունքները կարողացա նաեւ հրապարակել։ Եվ այսօր եթե հայագիտության մեջ անվարան դա կարելի ասել ոչ թե ես եմ ասում, այլ բազմաթիվ հայ եւ օտար գիտնականներ, ակադեմիկոսներ, pedagogական քաղաքական գործիչներ են փաստել, գրել, հրատարակել։ Եթե չլիներ մի անհատ հարգամ հայվազյան անուն ազգանունով այս աշխատանքը չկատարել իրապես այսօր ադրբեջանի bárbarosության vandalizմից հետո մենք մեր գիտությանը մեր ողջությանը ծերդին գրեթե ոչինչ չենք կարող ժարանգել Բացի այն, որ խորթային շրջանում խոչնդոտում էին ուսումնասիրությունները, ոչնչացում էին մշակութային արժեքները հայկական, հայկական։ Գիտեքի՞, ժամանակից բազմաթիվ հրափարակա։ Իննականը 90-ականների վերջին եղավ։ Ոչ, ոչ, գիտեքի՞, ես բազմաթիվ հրափարակա ուսական հոդվածներ եմ հրափարակել աշխատություններում դրանքներն առել։ Պետք է ասել, որ խորթային իշխանության տարիների իս ժամանակ Հայաստանի Հանրապետության հետ, եթե մենք համեմատում ենք, Ակական հուշարձանների ավերման փաստերը Նախիջևանում ամենանվազագույնն է եղել։ Ամենանվազագույնը այս ժամանակին Արցախյան Արցախյան շարժման ժամանակ այդպիսի տեղեկանքներ էին պետ Մոսկվա ուղարկելու ես կազմում ժամանակին տվել եմ եւ երող այդ ընթամենը 25-27 հուշարձանի մասին է եղել մաթուր գերեզմանատուն եւ այլ որոնց մի մասը բնական աղետների միջոցով ավերել մի մասը գանձախույզների տեղական իշխանությունների օրինակ 75 թվականին նախիջևան քաղաքում հիմնահատակ ավերվեց քաղաքաշինության բանի արումով նոր քաղաքի շենքերի կառուցման արումով սուրբ երրորդություն վաղմիշնադարյան սուրբ երրորդություն եկեղեցին ամբողջովին որտեղ հայտնի 700 705 թվականին պատմությունից հայտնի որտեղ արաբները հայ իշխաններին հաղակում են եւ մի մասին հենց այդ եկեղեցում մի մասին խրամի եկեղեցում ըստ Նախիջևանի տարածքում է այրում են քենթանի քենթանին Բայց հիմնական Նախիջևանյան աշարժաների ողբերգությունը եղերնը երկու սկսվեց 1998 2005 թվականին Ապտի ասել որ ինչ-ինչ պատճառներով ինչ-ինչ վտանգ զգացին ինչ որ որ նախкинуք չկա։ Գիտեք ինչ, ես էստեղ հրաપરાկել եմ չհրաપરાкված մի հartzazurից գրկույկ մի քանի տարի առաջ, որտեղ Այդ յս ամ քաչի Ստամբոլցյանը արաբոթ որաթերթում հրաπαրակել էր մի հարցազրույց, որտեղ մեღադրում էր մեր իշխանության ներկայացուցիչներին, այդ թվում արաբերության երրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, Նախիջևանի հայրենացական միության այժմանակվա նախագահ Ռաֆիկ Համբարձումյանին եւ այլոց։ Եվ ստիված եղա ես այդ հարցազրույցի հեդքերով բարձաբանով հարցազրույց տալ ծավալուն Արավոտը չկարողացավ հարաբերակել ցավալի արմը եւ դրանցին գրկուկով, այդտեղ քննարկված են այս բոլոր խնդիրները։ Հայաստանի Հանրապետության այսպես ասած Արցախյան խնդիրը լուծելու համար նախճավայան խնդիրը կարծեք թե այնպես ասած մեջտեղային քաշում որպես ճնշող բանակցությունների վրա եւ այլ եւ այլ Ես արիթեմ ունեցեմ նաեւ մեր արտաքին գործերի անժամանակ առարտան հոսկանյանի հետ զրուցել, ընդունելություն ունենալ ասենը, ըստենը բնդել են որ եթե Հայաստանի հանրապետությունը նախիջևային խնդիրն ուզում է արծարծել պետականորեն, ապա կարելի է ակտիվացնել նախիջևան հայերի գործողությունը, պահանջատիրությունը եւ այլն։ Եթե ոչ, ուրեմն դա վնաս կարող է բերել։ Եվ պետք է ասել պատժաներից ամենագլխավորը թերևս սայր է որ ան հետևական գտնվեցինք հասարակական կազմակերպությունների بەرանով նրանց, ասես ասած, միջոցով ազդարարում էին գնախիջվանը հայկական է, պետք է ճեղալ ճանաչել 21 թվականի ռուսթուրքական պայմանագիրը եւ այլ եւ այլ եւ այլ։ Ինչステンքան էլ ինչքան էլ մենք ադրբեջանություն կամ ադրբեջանի պետական գործիչներին, ասենք նրանք, չգիտեմ, քաղաքականությանը հասու են եւ այլն, արդեն մտածեցինք Արցախյան քննիրը Հայաստանը այսպես թե ամբես լուծել է եթե այսօր Հայաստանում այսպեսի Նախիջևանը քննիրը բարձացվում ապա գուցե Ռուսաստանի աջակցությամբ կամ այլ պետությունների աջակցությամբ նպատակադրվածը որ Նախիջևան քննիրը եւս լուծեն Եննայ այդքան մեծ նյութ կա եւ այո եւ այս այսքան պատմական իրեղեն նյութ կա հուշարձաններ կամ որոնք անհերքելիորեն փաստում են այդ տարածքի հայկական լինելը եւ ստեղծեցին առանցին խմբեր դրամատերոլո նրանց տրանսպորտ դրամատերոլո բացուցիկ նյութեր Եվ massaya var as mik hanitarov antatskum getni yeresits ukaki verasretsin hayakan voch sherte voch mi hayakan yekeghetsi vank matur gerezmanaton goytsyun chuni an inch veraberume jugayi gerezmanatana vorin khadjatsanote mer harlustad dogo bazmativ ankamner ait kadrere սոցադրվելեն դա այդ ողբերգության այդ եգերնագորության վերջի դրվագն էր վերջի դրվագներ որ 98 թվականին առաջին անգամ գերեզմանատան մի փոքրիկ հատված աբերեցին հայաստանից բազմաթիվ հասարակական կազմակերպություններ այդ թվում նաեւ արտաքին գործոց նախարարության ողոքի իմ անվրա ՅՈՒՆԵՍԿՕ-ին հաջողվեց ասացնել սակայն հետոական աշխատանք մենք չկատարեցինք երկու տարի հետո նորից շարունակեցին 3 տարի հետո նորից շարունակեցին Այնը որ Հայաստանի Հանրապետությունը առ այսօր հետամուտ չէ հայկական մշակույթային, այսպես ասած, եղերնագործության ամենասոսկալի սոս, փաստի արժիվ, որ հայկական մեծ եղերնիցերդ Թուրքիայի տարածքում մենք շատ դավ տենք նաև ոչինչ ազացին բազմաթիվ հայկական վանքեր, եկեղեցիներ, գերեզմանատներ სა երկրորդ ողբერგությունն է մեր ժողովրդի պատմության մեջ ნույթական արժեքների ոչնչացումն եւ աշխարը գիտեք ինչ აშკარა სპյուր հայությունը մեր հանրապետությունը մեր մտավորականությունը մեր ուսանողությունը այսպիսի քար ამտարբերություն ցույցաբերեց այսպիսի եղերնակորձության նկատմամբ Ո՞նց է չգիտեն իսկապես, օրինակ շատ շատերը ասած հենց սկզբից որ գիտեն մեր խաչքարերի, մասին ջուղայի մասին իմացան հենց այդ ոճրագորցյան, այդ վերջին դրվագից, բայց մենք այնտեղ ունենք ասացի եկեղեցիներ ունեցել ենք արդեն բաժնում։ Իհարկե, իհարկե, բայց հիմա դուք ասում եք չգիտեն, ո՞չ գիտեն մասնավորապես իմ հրատարակությունները գրքերն էլ կան եւ հրատարակությունները կան որ պետք է գա, ասենք հրատարակված գրքերը արտակին գործերի նախարարություն, ներկայացնի մշակութինախարարություն, ակադեմիա։ Իսկ ասենք հրապարակված յետքերը ֆունդիցիան, օրինակ ակադեմիաին, չգիտեմ, դիսերտացիաներ չեն գրվում ես թեմանով, չպետք է գրվեն կամ այլ ինչ որ էլ տեսակով, ասենք, այս հատիրը շուրջանարության մեջ պետք է դնել եւ հետո ինչպես կարող են ասել, որ չգիտեն։ Դա ինչպես է ռուսնի վրա չեն ապրում ոչ էլ այս հතරագությունները անդր Շերեմյան երկրում են, չգիտեմ որտեղ են։ Սրանք կան փաստացի հතරագությունները կան, ուզում եմ ասել այն որ երբեմն եւ ցույց տվենք ասել շատ հաճախ մեր քաղպետական քաղաքանակությունը կարծեք Միքայել Արաչը մեր մշակույթի գործիչների գիտության նվաճումները դարձալ երկու կայլ Արաչեն եւ չեն համագործակցում միասին այս փաստացի նույթը օգտագործելու համար։ Դիցուկ ռազմադաշտում մենք ունենք հրանոտ, ունենք արկեր։ Այս հրատարակությունները գրեթե արկեր են, սակայն այնտեղ դրված արկեր են, երբեք չեն օգտագործում այդ հրանոտները։ Այս փաստացի նույթը միջազգային կազմակերպությունների, միջազգային դատաների արձև չեն դրվում, որտիսի հասկանան 1 2 այդ յանոչ նամակներով կամ մի քանի լուսանկարներով ոչ մի միջազգային համագործակցության չes կարող հասել կամ ոչ մի միջազգային համագործակցություն շահագրգռվածել չէ այսպես երկու հարավան պետությունների այսպեսի բարդ քաղաքական իրավիճակի մեջ գտնվող որ նրանց խնդիրները լուծեն դիցուկ 유네스코ն միջամտեր այսքան մենք հրաշալի ներկայացնեին եւ 유네스코ն միջամտեր լծակներ ուներ ադրբեջանի վրա ազդելու իհարկե ուներ իհարկե ուներ իմանալ եք տեսեք Նորն Ադրբեջանը եւ Հայաստանի հարաբերությունը ՅՈՒՆԵՍԿՕ-ի լեիրավ անդամներ են, որոնց բարតականությունը իրենց տարածներում պահպանել բոլոր մշակութային արժեքները, անկախ նրանց պատկանելությունից՝ ադրբեջանական, persկական եւ ռուսական եւ այլն։ Ադրբեջանը ոչ միան չի պահպանում, այլ վայրենաբար վանդալիզ պետական քաղաքականություն ոչնչացնում է։ ՅՈՒՆԵՍԿՈՆ ԻՐԱՎԱՍՏՈՒՅԵ ԵՔ ՊԵՏՔ Է ՀԱՅԱՍՏԱՆԻ ՀԱՆՐԱՊԵՏՈՒԹՅԱՆ ԻՐՈՔ ՊԵՏՔ Է ՊՆԴԵՌ ՈՐ ՅՈՒՆԵՍԿՈԻՆ ԱЙՏ ՅՈՒՆԵՍԿՈԻ ԿԱԶՄԻՑ ՀԱՆԵԻՆ ԿԱՄ ՊԱԴԱՍՏԱՆՈՒԹՅԱՆ ԵՆՏԱՐԿԵԻՆ ՅՈՒՆԵՍԿՈԻ ԿՈՂՄԻՑ ԿԱՄ ԱЙԼ ՄԻՋԱԶԳԱՅՆ ԿԱԶՄԱԿԵՐՊՈՒԹՅՈՒՆԵՐԻ ԿՈՂՄԻՑ ԻՐՈՔ ԵՂԵԼԵՆ ԵՂԵԼԵՆ ԱՍՑԻՆ ԴԱՏԱՊԱՐՏՈՂ ԱՅՍՊԵՍԱ ԵԼՈՒԹՆԵՐ ԲԱՑ ՄԻԱ դատանից չի դեմել նույնական պատասխանության ըն ընթարկելու դատական պատասխանության ըն ընթարկելու մեր մշակույթի հուշարձանները ըն Հայաստանում լինեն նախիջևանում Արցախում արեմցան Հայաստանում կամ գաղթօջախների ցանկացած վայրում դրան հայ ժողովրդի այսպես ասած դեսպաններ են Հայ ժողովրդի մշակույթի, հայ ժողովրդի տաղանդի, շինար, շինարական ոգով vacanերն են, որոնց մենք դեր պետք է կանգնենք։ Այո, իվերչո Նախիջևանը չէ, բացի Նախիջևանը Արևմտյան Հայաստանի խնդիրը կա, Ջավարքի խնդիրը կա, այսքան։ Այս քաղաքականությունը առանց շարունակում է։ Ինձ հետաքրի մեկ ուրիշ բան օտար երկրի մասնագետներ, չգիտեմ, ճարտարապետներ, հնագետներ, չեն հետաքրքրվում այս տարածքով։ Մարտիկ ովքեր կարող են այցելել Նախիջևան, կա լուսանկարել եւ այլն։ Այդպիսի դեպքեր եղել են, որเปզի նրանք ահազանգեն։ Խորհրդային աշխարհին նրանք հայցան կամ հայկական հաշարդարների 18-րդ մինհամար շատ խիստ, այսպես ասած, ռեժիմային բանալի, ամբողջ հանրապետությունը սահմանային գոտի էին հայտարարել եւ ցանկացած այդ գրանցում ճանաչող ազնավորություն այս օրը խոսքով ասած պետք է մուտքի վիزا ունենար որպեսզի կարողանար մուտք գործել այն եւ մի բնակավարից մյուսն էլ տեղափոխվելու համար անպայման տեղական իշխանություններին պետք է դեղակ պայեր։ 2005-ին, եթե չեմ սխալվում, ճարտարապետներ օտարերկրյա ճարտարապետներ Սմիթը Այսելից նախիջևան ամཐանդամնի 3 օր մեխանիկետերում ելա պլուսանակարները արելը մի քանիսը օկտվել է սարափարագելեմ եւ եկեղեցիների տեղը որտեղ իմ գարկերից օկտվելով ծուցադրում էր որտեղ եկեղեցու պատկերը կա այսօր գետին է տարածքում ոչինչ չկա ոչ թե ավերակ է բայց այսնելուց հետո ոչ ոչ թե ույտ ավերակ ույտ մնացել է տեղում այլ մաքրել են հետ կողություն չունի բանջար են ցանել չգիտեմ ցառ ընտկել եւ այլն Այսպես այսպես նաեւ Ջուղայի տարածքի գերեզմանատունը այսօր 2006-ին նրանք դարձրեցին նրանք որպես ժամանակական ፖլիգոն։ Հերածկար։ Հերածկարան եւ բազմաթիվ անգամներ ՅՈՒՆԵՍԿՕն, Եվրամիջյան հանձնաժողովները նստեցել, որpiece այցելեն Նախիջևանի տարածք արքելել է ադրբեջանը ոչ մի անգամ մեկ անգամ 유네스코ի պահանջով որպես փորձագետ ես 유네스코ում եղել եմ այդ հանձնաժողով այդ աշխատել եմ բոլոր նյութերը դรามադրել եմ որպեսի դեղում չասեն գիտեք ինչա այդ հուշարձան չկա չգնանք եւ այլը նույնիսկ այդպես ասած մետրերով հաշվել եմ որ հուշարձանը որտեղ է աչ է ձախ եւ հուսիսե հարավը դարձալ արքելել են հայաստանի հանրապետությունը վերջի տարիներին ոչ մի անգամ չկարողացավ նախիշանը ոչ մի հանձնաժողով արկելու wann hasnel ait hajoghutyana sakan Ադրբեջանին պետք դարաս, է ասել հաջող 6 մի քանի անգամներ օրինակ ազատագրված տարածներում իբր թե Հայաստանը լրիվ բնակեցրել է հանձնարարող եկա։ Մեկ անգամ նաև հանձնարարողը վերեցին իբր թե ազատագրված տարածներում Հայաստանը հrd դերերը կազմակերպել եւ այլ եւ այլ են։ Խոսում ենք իհարկե ավելի շատ ջուղայի հին ջուղայի գերեզմանոցից խաչքարերից, բայց նաեւ այնտեղ ասացին եկեղեցիներ կան, եթե ընդհանուր այդպես ակնարկ անենք, ինչ այդպես հայտնի եկեղեցիներ կան, որոնք արդեն այսօր չկան դու ரைտ արաս։ Ես հերքեմ։ Ժողանոց։ Ցույց ոչྨ է Ժողաի նախիջեվանը։ Որո, 200-ից կարինի։ Ագուլիսում Ժողայում։ Ագուլիսում 8 եկեղեցի կար, ոչ մեկը չկա։ Շորոթի եկեղեցիներ 3-4 կար, ոչ մեկը չկա։ Ապրակունիսին եկեղեցին։ Որո անքդի նախիջեվան քաղաքի եկեղեցին, Ժողայի ամենափրկիչ վանքը, Պոնբոլոզի ժամը եւ այլը, որո այնինչ որ մեր գիրոգրականության մեջ ես հրատարակել եմ, կամ հիշատակում են ոչ մի հայկական եկեղեցի չկա։ Հետք է 100% վերացնել այն, որոնք էլ Լեռների Լեռնային մասնում տրանսպորտի խնդիրը չկա, ավերակույտեր, առած, ասեմ։ Բոլոր հայկական գերեզմանատարների բուլդեզորներով այսպեսաս մակրացը գետնի 30 լծերն զորակները ցածկել հողաշերտով եւ այլն։ Սա մի ողբերգություն է, ղերեգնագործություն է, որ մենք ականատեսներն ենք եղել եւ ցավոք սրտի պետք է ասել այդքան անտարբեր դտնվել էին։ Գողթան երկիշների հայրենիքը ղարեգին նժդեհի տաշնակուսյան հիմնադիրներից երկուսի հայրենիքը Արամ Խաչատրյանի կոմիտասի բազմաթիվ մեր աշակութային այն գործիչների հայրենիքի հուշարձանները ասպէս աւերվեցին եւ միան Փանջուն փանջունիական, այսպես ասած, ելույթներով են հայനാստիրություն ասում եւ բանալ։ Սա միայն Արգամ Այվազյանի կամ մեկ ուրիշի Փողոս Պետրոսյանի խնդիրը չէ, սա ազգային խնդիր է։ Վերջերս տեսնում եք, որ կործոված խաչքարերի նմարօրինակներ էլ էլ ստեղծվում են հայ խաչքարագործների կողմից։ Հնարավոր է կամ այդպիսի շարժում գոցեկա կամ հետաքրություն, որ այդ եկեղեցիները այստեղ կրկին վերակերտվեն, վերստեղծվեն, եւ ընդհանրապես ընդեղեկեցական ճարտարապետությունը ինչ որ առածնա կություններ ուներ, որ տարբերվում էր, ասենք Հայաստանում եղած եկեղեցական բաժինները։ Չէ, իհարկե տարբերույթը դրանք ասենք մեր ճարտարապետության մեջ կան ամեն դպրոցն է, Սուննիքի դպրոցն է, Լորվա դպրոցն է, Անի դպրոցն է եւ այլն։ Բնականաբար Նախիջևանը հարում է մի մասով Վասպորականի դպրոցի, մի մասը Սուննիքի դպրոցին։ Հիմա մենք ցավոք ծրտի այսպես վան ունենք, մենք պատմական Հայաստանը իր անունանվանումներով, նույն այդ այնཐափով, չգիտեմ, ինչու։ Բոլորը անվանումները դնում ենք Կարավիլյան Հայաստան ենք բերում արում։ Բերում ենք Արևելյան Հայաստան։ Չգիտեմ հիմա խաչքարերը ասենք պատճենանանում ենք, դնում ենք։ Ձեր ասածը եկեղեցիներ դարձել կարուսենք այստեղ։ Սա կարծում եմ այնքան էլ ճիշտ մոտեցում չէ։ Դե իվրտու ոչնչացվել են, ցավալի է շատ հիմա որքան էլ խոսենք։ Այո, դե ոչնչացվել են, բայց ես հաստատ մի ուրիշ փաստել կարող անդրադառնալ, այս վերջերս մամուլում նաև հանդես եկել կոչով եւ նաեւ պատալաբանությունները որ այս նախիջևանյան ժառանգորդված հուշարձանների միゃ կարխիվային նյութերը որոնք Բարեբախտաբար ժամանակին հասցրել եմ կատարել լուսանարել, չափագրել, գծագրել եւ այլն։ 2008 թվականին դեմել եմ Հայաստան Հանրապետության վարչապետին, որպես դանկ պետական ուսմեն, դառնում պետական ճեփականություն։ Գնվեն այդ առաջացած գումարով ես կարողանամ հրատարակել այն աշխատությունները, որըս պատրաստի ունեմ։ Այս բաժինն էլ 5-6 հատ աշխատություններ կան։ Ես նկարանել եմ հենց ժուղայի վերաբերալ 2003 թվականին բամտված հայ աշխարհ ֆիլմաշարի առաջին ֆիլմն է դա ջուղա խազված մեղեդի որը Վեց ֆիլմից է կազմված ամբողջ նախիճավայան հույշարձանները պետք է ֆիլմաշարուվ ներկայացի, որտեղ ոչ բոլորն են դիր ու գրականություն ակադեմիական ոչով ճանոթանում։ Պատկան մարմինները ոչ մի լումա չն դրամադրել, չն դրամադրում այդ ֆիլմաշարի ստացման համար։ Այդ ֆիլմ առաջինը, որը ստերցել եմ, սիրողական մակարդակով, սիրողական տեխնիկայով 1 ժամ 47 րոպե ոչ ջյուղայի մշակույթն է երկու մասանոց ֆիլմ է։ Պադմությունն է, այդ վայրագություններն են, որ ներ կացում է նպատակուն է դա ավելի կարճ քեզ ժամանակ կամ 1 ժամանական մի քանի լեզուներով եւ ասենք հրատարակել նույնը այդպես մնաց գիսած ան հինգ ֆիլմաշարը որ պետք է հինգը ֆիլմերը որոնք պետք է ոչ նախիջևան ժանրագիտությունը շարժանները մշակույթը ներկայացնի իսկ համացանցում այս նյութերը կան մասնագիտացված ինչ-որ կայք կա որտեղ հենց նախիջևանի մշակութային ժանրագիտություն ժանրագիտությունը ներկայացված ես ինքս կայք չունեմ այսպես կայք չեմ obacillus որոշ կայքեր դիմել են ինձ ես ցուլատրել եմ գրքերը շարժանների նուիրված այսպես կայքեր կան հա կան այդպես օգտագործել են օգտագործում են շհ հրապարակված շատ բան կա նորություն որը իհարկե այսօր իհարկե կան համարси <risque> որ նյութերը իմ արխիվային նյութեր մոտավորապես 15000 անվանում նյութեր է կազմում այքան եւ ավելի կարող լինել նրանց գերակշիռ մասը հատարակված է բայց դա նշանակություն չունի պետք է այդ բնագրերը լինեն պետական սեփականություն ամենից որ ոչ ոք չի կարող ասել գիտեք ինչ չար են ես Թումանյանի իմիջները, մեր գիտնականների, արհեստագետների, արհեստաբանների, չի գիտեմ, բանաստեղծների աշխատանքները, որոնք հրատարակվել են, նրանց զարագրերը արժեք ունեն, ի՞նչ նշանակություն հրատարակվել են։ Այս զարագրերը չպետք է պահպանվի, կամ նրանք չպետք է գնեն, կամ չպետք է դառնա պետական սեփականություն։ Այսպեսի նեղ մտածողության դեր մարտիկ կանցավ ես արդյոք այսօր մեր նույնիսկ մշակույթի բնակավարում, որոնք պարտավոր են հայտնաբերել նման տիպի նյութեր, արխիվացնել, պետականացնել որպես ազգային, որպես պետական սեփականություն՝ ի պատալ հետագա ուսումնասիրողներին եւ սերումներին Ինչ է հնարավոր անել այսօր ընդհանրապես փաստոր ոչնչացված է եւ եթե նույնիս բարձրաձայնվել իմաստ չկա այստեղ խնդիր ի՞նչն է եթե դատապարտեցին ադրբեջանին ի՞նչ կլին դրանից հետո Ոչինչ չի պետք լինի մենք չկարողացանք դեր կանգնել մեր մշակութային արժեքներին չկա հուշարժան չկա խնդրեմ ես հայտնել եսպեսա չկա մարտա չկա դրա հետ կապված խնդրումները հայաստանը դեր տակ է չի զգում ինչ ենք մենք կորցրել եւ ինչ արժեքներ հետ այսու կարող են կորցնել որևէտեմ նախիչեման հշարժանների այսպես իսկ վանդալիզմի պետական օրենք վանդալիզմի ընդարկյալը փաստը իրավունք է տալիս իրավունք է տալիս այդ պետություններին իրենց տարածքում եղած հուշարձանները եւս ավերել կոնկրետ օնացներս կարող են վերել։ Թուրքիան շարունակում է շարունակում է հիմնանունությամբ։ Բայց հիմա նաև վերանորոգում են, չե։ Այո, նրան ցուցադրական բար։ Ռուսաստան շրջության զարգացման համար, կամ մի շոք քաղաքական էլի։ Քաղաքական տեսակներից վերանորոգում են, այո, ճիշտ է։ Ունեն վրաստանի տարածքում, ուր շարժանների մի զալի մասը ավերում են, մի միասը վրացականացնում են։ Ես ես ելեմ փաստերն այս ռուսաստանի Դաշնության տարածքում։ Մամուլում եղած ինֆորմացիաներից, այս կամ այն բնակարանում հայկական գերեզմանատները բացվում Սրանք շարնակություն են, միasպեշտ հթայական ռեակցիա է, որ մենք չկարողացանք դրան ինչպես ասում եմ, պետականորեն հսկողության տակ վերցնել կամ բանակցությունների միջոցով կամ չգիտեմ, մշակութային գործիչների, արվեստի, մշակութի գործիչներով ցավալել մեծ քաղաքականություն, եւ սա արդյունքները մենք հետագայում կտեսնենք նաեւ մեր աշխարժանները առաջիկա 20-30 տարում այլ պետությունների տարածքում լավուրի չեն դێنելու։ Գրքերը օտար լեզուներով թարգմանվում են Այո, բարոախտաբար պետք է ասեմ, իմ աշխատանքների մի մասը թարգմանված է, նαιվ ռուսերեն, անգլերեն, օրինակ Միչիգանի համալսարանի 90-տվականին հրատարակել են իրենց հրատարակությամբ Նախիջևանի պատմական հուշարձանները։ Երևանում men հրատարակել են մի քանանգամ, ասեն գրքերը ծոյային վերաբերող հայերեն, ռուսերեն, ռուսերեն, անգլերեն լեզուներով։ Սկզբնապետ հետաձգկրություն կա ասացի, որ համասնական եւ հայագիտական ամբիոնի կամ ծրագրի ժողովակներում է ཐարթմանվել հրատարակվել։ Էդեղ ուսումնասիրում են այս նյութերը եւ էլի գիտական աշխատանքներ գրվում են, որովհետեւ հիմա մեր խոսակցությունս էլ տպավորություն ստեղծվեց եւ երևի թե այդպես է, որ բացի Զեզանից իսկապես այսօր էլ ոչ ոք չի զբաղվում դրանով։ Ես պետք է ասեմ, ցավոք սրտի Հայաստանում այսօր էլ, այսօր դասի 20 տարի անց էլ է, չէ՞։ Այսօր մեր գիտությունների ազգային ակադեմիայի կողմից կամ կողմից նախիջևանի պատմությունը առ այսօր մենք ճունենք հին շրջանից ասենք ոչ թե իսկ արվեստաբանները ուսումնասիրում են օրինակ խաչքարերի արվեստը չգիտեմ ոչ նույնն էլ նույնն էլ խաչքարերի արվեստը չեն ուսումնասիրում միայն պետք է ասել վերջերս Համլետ Պետրուիսյանը խաչքար խաչքար ծավալում շատ կարևոր աշխատանք հրատարակեց այդտեղ նաև տեղի դարձ ժուղայի դիպլոցի խաչքարի արվեստի ուսումնասիրմանը <San> ասել որ մենք հետամուտ ենք աշխարի տարբեր երկրներում իմ աշխատություններ օգտագործում են թ kulttuրություն են վերցնում լուսանկարներ օգտագործելու կայքերում տեղադրելու հայաստանում նույնպես աշխատություններ այսօր եթե նախիջևանին անդրադարձով որևէ խնդիր կա որևէ ուսմնասիրող կա չի կարող շարժանցել այս հարաբերակցությունները քանզի սրանք սկզբախնություններ են առանց սրանց հնարավոր չի անել բայց հիմա տեսեք Պատմությունը որ կարելի է շարադրել, որոնք այնքան էլ, այսպես ասած, նյութական մշակութային արժեքներ անհրաժեշտությունը չկան, իհարկե շատ կա, բայց ասում եմ, որ երկրորդական, երրորդական փաստերն է, որը հրաժարակված է։ Այսօր մենք չենք շարադրում նաև Նախիջևանի պատմությունը։ Ես պետք է ասեմ, որ ամենա լավ ուսումնասիրված տարածքը, պատմական Հայաստանի առումով, եթե վերցնում ենք, այսօր Նախիջևանի ուսումնասիրված պաստածի նույթով դեմոգրություն, ազգագրություն, հուշարձաններ, չգիտեմ, գոթողային հուշարձաններ, խաչքարեր, հուշարձանների հաշվառում, վերջերս նաև բանասիրության վերաբերող աղուլիսի bárbar եւ այլն։ Զարմանալի է, պատկերացնում ենք Այս հրատակալություն իհարկե թեմանantad գրկուն է մեր ժամանակն այլ անսպարճ ցավոք հուսանք որ այս փաստացի հավակված նյութը հետագա գիտական ուսումնասիրությունների նյութ կդառնա ուսումնասիրվի թե պատմաբանության առումով թե Անկասկած իհարկե հիմա արդեն նույնիսկ բացողվեն այս հուշարձանների ուսումնասիրությամբ եւ սրանով երևի թե վարկը մնա հիշատակը այս մեր Դա է մնում միակ փաստորի մնացին այս հրադարակված իր վրականությունը մեր հուշարձաններից որպես վկայություն որ գոնե թղթի վրա սրան մեր կարողանան գա մեր ապագա սերունդին փոխանցել ավաղ մենք ես հույս ունեմ որ առաջիկա տարիքի դա տասնամյակներում նախիջևան խնդիրը անպայման լուծումը կստանա եւ նախիջևանի բնակավայրում վերստին կառուցվեն հայկական եկեղեցիները եւ ումդարցի ճանապարհը նախիջևանի ես կարծում եմ որ փակված չէ դա կախված է մեզնից հայությունից այ քաղաքականության այդպես հետեւական քաղաքականությունից կլինի դա ուրեմն այդ ճանապարհին այդ բախտին մենք կարջառան չի լինի ուրեմն այսպես էլ այսպես ասած ցավն ու կսկից է սրտներումս մշտապես է քիհենք նախիշևանը կամ նրա մշակույթն ու արժեքեն Շնորհակալություն։ Ես նույնպես շնորհակալ եմ հարավերի համար։ Հայագետ Նախիջևանագետ Արգամայվազյանի հետ խոսում ենք Նախիջևանի ես կորսված մշակույթի մասին եւ այն ճանապարհների մասին, որով հնարավոր էր կանխել գուցե այս կործանումը barbarosությունը, ինչ եւ ամեն դեպքում վերադառնալով հաւորդման սկզբին, ասեմ, որ պահպանելու համար արժեքները պետք է նախ ճանաչել այդ արժեքները եւ հետո ճանապարներ թերեւս կլինեն պետք է ճանաչել ուսումնասիրել խարոզել ներկայացնել որպեսի եւ մեզանում եւ արտասահմանում իմանալ որպեսի որ մենք ունեցել ենք այսպիսի հրաշալի մշակույթ որը որպեսի հետագա barbarosությունները կանխվեն ցտեսություն